Ողջույն բոլորին։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս ռեզինը, որով կարող եք գործել գլխարկ, ժակետներ, ժակետի ներքևի հատվածը, եթե ցանկանում եք բլուզներ, որոնք որ չեք ցանկանում շատ այսպես ռեզին կանձիկ լինի, սա էլ կարող եք օգտագործել։ Գործվում է շատ հեշտ եւ արագ։ Բաղկացած է 4 օղակից եւ 2 շարք բարձրությունից։ Հիմա միասին կհավաքենք 4-ի բաժանվող թիվ, այսինքն կհավաքենք 8 օղակ որպես նախշի համար եւ 2-ը անկյունների։ 2, 3, 4, 5, 6, 7, 8 եւ 9, 10։ Առաջինը հանում ենք կամ գործում, ինչպես որ դուք սովոր եք։ Գործում ենք 1, 2, 3 ուղիղ, 1 թարս կրկին, 1, 2, 3, 1 թարս եւ վերջինը թարս։ Եվ երկրորդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 1, 2 ուղիղ, 1 թարս, գործում ենք 1, 2, 3 ուղիղ, 1 թարս եւ 1 ուղիղ, վերջինը թարս։ Երրորդ շարքը գործում ենք ինչպես որ առաջինը։ Հիմա եւս 2 շարք էլ գործենք։ Առաջինը հանում ենք 1, 2, 3 ուղիղ, 1 թարս կրկին, 1, 2, 3 ուղիղ, 1 թարս եւ վերջինը ինչպես միշտ թարս։ Գործում ենք 4-րդ շարքը, ինչպես որ գործել ենք 2-րդը։ Առաջինը հանում ենք 1, 2 ուղիղ, 1 թարս։ Հաջորդը գործում ենք 3 ուղիղ, 2, 3 ուղիղ, 1 թարս եւ սա մեր այստեղի մնացորդն է, կարելի ասել, գործում ենք ուղիղ, վերջինը թարս։ Ընդամենը սա էր մեր նախշը։ Արդեն որ իրան բարձրանաք, ինքը ավելի շատ սկսվում է ձգվել։ Այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Բա կամ